Թուրքական քարոշ չամեքենան զենքերը պարզել է Վլադիմիր Պուտինի ուղությամբ։ Հարևան երկրի լրատվամիջոցները իրար հերթ չտալով անդրադարձել են Ռուսաստանի նախագահի այն հայտարարությանը, որտեղ Պուտինը խոսել է անօթաչու թռչող սարքերի դեմ պայքարի մասին ու նշել, որ վերջին հակամարտությունները ցույց են տալիս, թե որքան վտանգավոր կարող է լինել դրանց կիրառումը։ Մենք շատ լավ գիտենք, թե ինչպես են ԱԹՍ-ները իրենց դրսևորել վերջին տարիների զինված հակամարտությունների ժամանակ։ Դրանք որքան արդյունավետ, այնքան էլ վտանգավոր կարող են լինել մեզ համար, հաշվի առնելով այն, ինչ տեսանք Սիրիայում, անօթաչու թռչող սարքերի կիրառմամբ ահաբեկչական հարձակումների ժամանակ։ Պուտինը ռուս բարձրաստիճան զինվորականների հետ հանդիպման ժամանակ հայտարարել էր, որ Ռուսաստանը այս պահին իր զինանոցում ունի 2000 անօթաչու թռչող սարք։ Թուրքական քարոշ չամեքենան վստահ է, որ վտանգավոր ԱԹՍ-ների մասին խոսելիս Պուտինը ակնարկել է բայրակթարները, չնայած Ռուսաստանի նախագահը չի հստակեցրել, ինչ ԱԹՍ-ներ նկատի ունի։ Թուրքերը նկատում են, Պուտինին անհանգստացրել է բայրակթարների կիրառումը Դոնբասում։ Որոշ թուրք հոդվածագիրներ նույնիսկ գրել են, թե Ղարաբաղում, Սիրիայում և Լիբիայում թուրքական անօթաչուների հաջողությունը վախեցրել է Ռուսաստանի նախագահին։ Բայց շատ վերլուծաբանների կարծիքով վախեցածը Էրդողանն է։ Փորձագետները համոզված են, որ Դոնբասում ու Արցախում Թուրքիայի նախագահը համարձակություն չունեցավ դեմ առ դեմ ճակատամարտել Ռուսաստանի հետ։ Կոնկրետ Դոնբասի դեպքում Էրդողանը զինում է Կիևը ու հրահրում նրան արկածախնդրության գնալ Ռուսաստանի դեմ թուրքական զենքով։ Հասմիկ Սերոփյան, Հայլուր։